Երևանում ապրիլի 20-ից 25-ը պատկերապատման երրորդ միջազգային փառատոնի շրջանակներում ներկայացված էր նաև Լիլիթ Մանարյանի աշխատանքը։ Նա մասնակիտությամբ երաժիշտ է, նույնիսկ փառատոնի բացման արարողության ժամանակ իր գործիքը ֆլեյտան իր հետ էր։ Նա պատմում է, որ նկարում է վաղուց, մի քանի տարեկան հասակից դեռ։ Շատ շուտ եմ սկսել նկարել, ուղղակի վերցնում էի թուղթը և գծեր էի քաշում ներքևից և ձախից աջ։ Եվ նկարում էի հերթով նկարներ, նույնիսկ չիմանալով դա ոնց է կոչվում, որ այդպիսի ժանր 9-րդ կա աշխարհում։ Պատկերապատումները մարդկանց առավել հայտնի են կոմիքսներ անվամբ, որոնք իրենցից ներկայացնում են պատկերներից բաղկացած փոքրիկ նկարներ, հիմքում ունենալով որևէ պատմություն։ Թեմաները կարող են շատ լուրջ լինել աշխատանքների իմ կարծիքով, բայց ավելի լավ է մատուցել թեթև, եթե դու ուզում ես, որ դրանց մասին մարդիկ իմանան և կարդան, իսկ պատկերապատման մեջ շատ կարևոր է թեթևությունն է իմ կարծիքով։ Քաղաքական թեմաներով չի սիրում ստեղծագործել, ասում է, ոչ առիթ է եղել, ոչ էլ նույնիսկ ցանկություն կունենա առիթի դեպքում։ Ճիշտն ասած, իմ նախնիներից մեկը, երբ Մահաբերդ էր, այսպիսի մի բան ասեմ, ասաց, որ երբ է քաղաքականությամբ չզբաղվենք, և դա մենք հիշում ենք ընտանիքով, այնպես որ ոչ մի քաղաքականություն, բայց ծաղրանկաններ և հասարակական, սոցիալական խնդիրներ, օրինակ ես կուզենայի արծարծել իմ աշխատանքը։ Հարցազրույցի ընթացքում Լիլիթը փորձեց մի բան նկարել։ Պարզվեց, որ նրա պատկերապատման պատմության հիմքում մեր երկուսի խոսակցությունն էր։ Ես շատ արագ միգուցե եւ մի քիչ փնթի նկարեցի ինձ եւ ձեզ։ Միացնենք ֆոտոապարատը, սկսում եք նկարել։ Ես խոսում եմ բլա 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 բլա, խոսում եմ, սա շատ ինտելեկտուալ արվեստ է, ինչը իրոք այդպես է։ Դուք համաձայնվում եք, որտեվ դա երևում է ինձ դից, թե որքան ինտելեկտուալ է դա։ Եվ ես ասում եմ, որ նկարելիս ձեզ ասում եմ, որ սա դուք եք, դուք էլ ասում եք, որ ոչ, սա երևի ես եմ, և ես էլ ասում եմ հա-հա, հա-հա-հա-հա-հա։ Ամբողջ աշխարհում պատկերապատումը համարվում է 9-րդ արվեստ, ցավոք սրտին նախկին սովետական միության տարածքում գտնվող երկրներում այդ արվեստը անտեսված էր, ասում է Ագաթա Բադալյանը, Հայաստանի պատկերապատման զարգացման միության փոխնախագահը։ Այդ իսկ պատճառով հիմա փորձում ենք զարգացնել այս արվեստը Հայաստանում, որովհետև շատ հեշտ միջոց է դա ինչ-որ բան ասել, շատ հեշտ է ադապտացնելու, օրինակ Եվրոպայում եւ Ամերիկայում եւ շատ երկրներում անհնար է պատկերացնել ամսագրեր կամ թերթեր առանց պատկերապատումների։ Պատկերապատման փառատոնին ներկայացված էր արտասահմանից եւ Հայաստանից նկարիչների աշխատանքներ, թեմաները տարբեր էին, հատուկ բաժիններ հատկացված երբեք չմոռանանք նրանցից ոչ մեկին խորագիրը կրող ցուցադրությանը, որը նվիրված էր ցեղասպանություններին։ Պատմասյունին ապրում է Փարիզում, փառատոնին ներկայացված էր Աֆրիկայի ջարդերը պատկերող պատկերապատման նրա շարքը։ Ցեղասպանության վերաբերյալ պատկերապատումներ ստեղծելը շատ բարդ է, որովհետև հեղինակը ինքը ենթարկվում է շատ ճնշման, նա պարտավոր է խորանալ ամբողջ պատմության մեջ, ներկայացնել այնպես ինչպես եղել է, և այդպիսով ինքը նույնպես շատ տանջվում։ Հայոց ցեղասպանության մասին աշխատանքներ դեռ չունի։